Sirenlera havasik ners pidi mtenk. Kdesnek hska garuitse vitkhari. Oh, shukh. Vitkhari garuitse anun hor, yevortvo, yevokuin serpo. Amen. Parkes Աստված, Parkes, հաղակս ամենայնի դեր, Parkes. Սիրելներ, 5 ադյաններ ունի, նավ գոչվին այս ադյանները, սո գտեսնեք արդեն, մեծ մեջտեղն է և գողմերը, տեսեք գարույցը. Աստված ամոր վերապոխումն է, տեսեք ամեն մեկ սույնի հարցրական տակները, այստեղն է, որ Նապոլյոնը թակավոր եղավ, թակատրվեցավ և իր արձանները մեկը այս եկեղեցվո կմպետին վրա է. Տեսնեք սիրելներ ինչ վիթխարի գարույց է, այստեղնալ խոստովանանքի ուրեմն դպիկներն են, կրված են, որ ինչ լեզուներով կարելի է այստեղնել, գերմաներեն, ֆրանսերեն, անգլերեն և սպաներեն. Նախ եկեք սիրելներ աղոթքը պարսացնենք առ Աստված, իր օրհնությունը խնդրենք բոլորիս համար, մեր ազգին համար, եկեղեցու համար, Անուն հոր, եվ որդվո, եվ որդվոյն սրպո, ամեն։ Թող այս մոմը սիրելներ օրդություն և բժշկությունը լավ բոլորին համար։ Եվ Քրիստոսի խաչը մեր զորությունը, մեր բահբանությունը, մեր օրդությունը լավ։ Բոլորի տանունով սիրելի քույրեր եղբայրներ, որ գեհետևիք, բոլորի տանունով ամեն եկեղեցի մոմ գվարեմ, խնդրելով, որ Աստված բոլորիդ աղոթները լսե, բոլորիս աղոթները լսե և ողորմի մեզ բոլորիս անխդիր։
bir destek verip sünere olur sünere. Kontaktlarını bulsunen. Mayr Horan ne sireliner. Հասմ 100 սուրբերու արծաններ կանտակված են եւ նաեւ մարգարեներու 5 դագարանի մարգարեներու արաքյալներու դեսնեք վիթխարի գարույցը ուրեմն ինչպես ասի այս եկեղեցու շինարարությունը սկսավ 1386 թվականին եւ 500 79 տարի դեվեց մինչև ավարտը հասնի եւ վերջին աշխատանքը ավարտեցավ 1965 թվականին։ Այս եկեղեցու մեջ 40,000 մարդ կփավեր սիրելներ։ 40,000 մարդ։ Դեսնեք թե որքան մեծ եկեղեցի է։ Հայր Աստվածը Սուրբ Հոգին Սյուներուն հաստությունը նայեցեք սիրելներ եւ լայնքը Այստեղը մեգարդարանն է Սուրբ Հովանես մեգարդիչի անունով 4-րդ թարեն է սիրելներ մեգարդարանը Երևակայեցեք 4-րդ թարեն այս դեպի ներքև կացող մեգարդարանն է մինչև այսօր պահպանված է Մուտքի խաչն է Դեր Իսուս խաչի զորությունը եւ պահպանությունը մեր ասկին վրա ալլա Պահե մեզ դեր ամեն տեսակ փորձաներեն եւ փորձություններեն Առաջնորդե մեզ դեր քո զորությամբ եւ օրհնությամբ որպեսզի մնանք հզոր առողջ Մեր հայրերը իրենց խաչ արին դեպետ է գանդեր, որդնեզ իրենք, որդնեմ ես բոլորս, որպեսի առաջնորդին քու խաղաղությամբ և որդնությամբ։
Amen. Այստեղ եղած է նաև Սուրբ Ամբրոսը Սիրելիներ, Միլանոյի ուրեմն առաջնորդը եւ Սուրբը եւ բոլոր եկեղեցիները Սուրբ Ամբրոսի մասին ուրեմն գտնեն իր օրը դոնախմբեն։ Եվ Միլանը եղած է առանցին առաջնորդություն։ Ասիկա երանելի, ուրեմն Կարլո Ֆերարիի թամբարանն է, ինքը 1850 թվականին Պարմայի մեջ ծնած է, եւ ուրեմն ինքը գրոնավոր ծննդատրված էր 1873 թվականին, 27 տարեկան ասագին, եւ վերջը եպիսկոպոս Կնդրևի Կոմոյի, եւ վերջը 1894 թվականին գտարնավ Միլանոյի ուրեմն եպիսկոպոսը, իսկապես շատ մեծ հովիվ եղած է Կարլո Ֆերարին, Անդրեա Կարլո Ֆերարին երանելի եղած է, ինքն է, որ իսկապես առաջնորդած է եկեղեցվո հավատացյալները, որպեսի կարողանան Աստուծո ճամփու մեջ են առաջնորդվել համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ինքը դարաբող զինվորներուն, անոնց ընտանիքներուն օգնություն ցուցաբերած է, մեծ օգնություն։ Եվ վերջը սիրելներ, դժբախտաբար, ուրեմն իր զողությունը Քրիստոսի նկատմամբ այնքան ճնշված է, որ 1921 թվականին ինքը վախճանեցավ ահավոր հիվանդութեն է դարաբելով, և Հովանես Բողոս II բաբը 10 մայիսին 1987 թվականին զինք երանելի նշանակեց։ Իսկ այստեղ նալ երանելի Ալֆրեդո Շուստերը գտնվի, Հրոմ ծնած է 1880 թվականին սիրելիներ, և Սուրբ Բողոսի եկեղեցի մտած է, որ բարիսներեն թուրս է, որ Բողոս Արաքյալը ինք նահատակված է, այդ եկեղեցվո մեջ մտած, ուրեմն ծարայած է, և Բենեդիկտյան միապան թարծած է 1904 թվականին, նորեն ժողովուրդին շատ մոտ երանելի մի եղած է։ Ավասիք սիրելներ, Մայր Խորանին մոտ եմ, Զաղգյալ խաչ է։
Աստվածամոր դաջար ընձայդիլն է սիրելիներ։ Տեսեք փոքրիկ Աստվածամայրը, փոքրիկ դաջար գնձայդի, իր ծնողները Հովագիմ և Աննան գանգնած, մայրիկ Աստվածածինը հավասիկ դաջար գնձայդի։ Այս մեկը սիրելիներ շատ հրճակավոր արձան է, Սուրբ Բարթեղոմեոսի, ոչ առաքյալ Բարթեղոմեոսը, այլ սուրբերը մեկն է, կաթոլիկ, որ տեսեք իր մարմինը մարմարով սարքված է, բայց իր մարմին վրա գգրե իր զինք, երբ որ մորտազերծ ըրին, հետևաբար իր մարմնի գաշին իր մարմնի վրա պատտված է։ Տեսեք չիղերը, որքան հզոր է, տեսեք իր գլխու բաժինն է այս բաժինը, իր ձեռքերը, հետևաբար մորտազերծ երբ որ եղավ, ոտքի բաժինն է, տեսեք, հավասիկ իր գլխու բաժինը կտեսնեք, մորտազերծ եղած գլխու բաժինն է, ոտքերու բաժինը և այլն, հացարիկ, հացարիկ, քանդակ է սիրելիներ 16-րդ դարու։ Հայպ օրգանն է այս մեկը, բացարիք նաև ուրեմն հաղճապագիներ ունի սիրելիներ, ամբողջ սուրբերու գյանքով, Տեր Իսուս Քրիստոսի գյանքով սարտարված։ Շատ բարի սիրելիներ, թող Տերը օրհնե մեզ բոլորս ալ իր օրհնությամբ և երկնային զորությամբ։ Թող ոչ միայն շենքեր կառուցողները լանք սիրելիներ, քրիստոնեությունը միայն շենքեր չլա, այլ մանավանդ հավատք, հոգի զորություն և փրկություն բոլոր հավատացողներուն։ Քրիստոսի խաղաղությունը, սերը, ներկայությունը և օրհնությունը բոլորիս հետ լա։ Օրհնյալ մնացեք սիրելիներ։